Հարցը սուղում եմ ԱԳՆ նախարար Արարատ Միրզոյանին։ Պարոն Միրզոյան, մեջ բերում եմ ձեր խոսքերը։ Երկարատև խաղաղության համար առանցքային է խնդիրները քաղաքական երկխոսության ճանապարհով լուծելու փոխադարձ պատրաստակամությունը։ Կողմերից մեկը պատրաստ չէ։ Հունիսին Ալիևը հետաձգել է նշանակված հանդիպումը, ինչու՞, որ Լաչինի միջանցքի փակման համար միջազգային գնահատականներ չլսվեն, հիմա էլ չեղարկվել էր վաղվա հանդիպումը, որ չլսվի և չասվի Ադրբեջանի Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտումների քաղաքականության մասին, ի՞նչ է կարծում այս պարագայում, արդարացված է խաղաղության պայմանագրի կնքման գործընթացը։ Հարցին կպատասխանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը, համեցեք պարոն Միրզոյան։ Դրկին Ղազարյան, ես կարող եմ կրկնել իմ խոսքերը, մենք վստահ ենք, որ բոլոր արկա հարցերը, խնդիրները, տարիներ շարունակ կուտակված պրոբլեմները պետք է հասցեագրել, լուծել քաղաքական ճանապարհով, բանակցությունների ճանապարհով, և մենք շարունակում ենք համոզված լինել, որ խաղաղությունը Հարավային Կովկասում այլ ընտրանք չունի, ինչպես ասեցիք, մեջբերեցիք, ես ուզում եմ կրկնել, ցավոք սրտի մենք շարունակաբար տեսնում ենք, որ կողմերից մեկը չի կիսում այդ մոտեցումը և պարբերաբար դիմում է ուժի կիրառման կամ հանդես է գալիս ուժի կիրառման սպառնալիքով։ Ավելին, օրեր առաջ մեկականատես եղանք քաղաքացիական բնակչության և ողջ Արցախի Լեռնային Ղարաբաղի հայ բնակության նկատմամբ ռազմական գործողություններին, որի արդյունքում տեղի ունեցավ բռնի տեղահանություն, և այժմ Լեռնային Ղարաբաղում գրեթե հայ չի մնացել։ Սա էթնիկ զտումների քաղաքականության ցայտուն վառ դրսևորում է, և սրա հետ մերժելով չի, հերքելով չի, սա իրողություն է, որը ողջ աշխարհը տեսել է, և կան նաև ընթացակարգեր միջազգային զանազան ատյաններում, որտեղ Հայաստանի Հանրապետությունը սահմանված կերպով հետամուտ լինելու է։ Այնուամենայնիվ, ուզում եմ ևս մեկ անգամ կրկնել, Հայաստանի Հանրապետությունը ինչպես եղել, այնպես էլ շարունակում է մնալ հավատարիմ Հարավային Կովկասում խաղաղություն կառուցելու իր հանձնառությանը։ Այդ խաղաղությունը դեռ հնարավորություն ունի լինելու, իրականանալու, այդ խաղաղությունը կարող է լինել մեր կողմից հանրահռչակված սկզբունքների վրա երկու երկրների, Հայաստանի Հանրապետության, Ադրբեջանի փոխադարձաբար տարածքային ամբողջականության ճանաչման հիման վրա, հիմնված խորհրդային շրջանի ամենաթարմ լեգիտիմ քարտեզների վրա, դրա հիման վրա նաև հետագա սահմանազատման գործընթացով, մի բան, որի մասին կողմերը ըստ էության քանիցս պայմանավորվել են, այդ թվում և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի մասնակցությամբ տեղի ունեցած հանդիպումների ընթացքում և արդյունքում։ Ես ուզում եմ նորից կրկնել, մենք պատրաստ ենք և հանձնարարու ենք կառուցել խաղաղություն Հարավային Կովկասում, կառուցել խաղաղություն, նորմալացնել, կարգավորել հարաբերությունները Ադրբեջանի հետ, հիմնված տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչման վրա, սուվերենության անկախության փոխադարձ ճանաչման վրա։ Բոլոր մնացյալ հարցերը պետք է բխեն և կարող են լուծում ստանալ այս խոսույթի շրջանակներում, այդ թվում և ենթակառուցվածների և մնացած բոլոր, դրանցից բոլոր, բխող բոլոր հարցերը։ Արձագանք, համեցեք։ Կարծում եմ, որ այդ ոչռագործությունը պետք է դատապարտվի, Ադրբեջանը մարդկության դեմ հանցագործություն է կատարել, և հետո արդեն մենք երեք ընդունել ենք, վավերացրել ենք Հռոմի ստատուտը, կարծում եմ, որ դա էլ կօգնի մեզ այդ հարցը լուծելու համար։ Ես ուզում եմ կրկնել, Տիկին Ղազարյան, Հայաստանի Հանրապետությունը բոլոր հասու և սահմանված միջոցներով հետամուտ է լինելու նաև Լեռնային Ղարաբաղի բնակչության, մեր քույրերի, եղբայրների, իրավունքների պաշտպանության մի բան, մի խոսույթ, որը ըստ էության հենց մերն էլ եղել է նաև ամիսների և վերջին ամիսների և տարիների ընթացքում։